Բարձրացեց սիրելի հայրենակիցներ։ Հիմա մենք գտնվում ենք կենտրոնի բաժանմունքում, ես ու իմ փաստաբանը։ Հիմա սպասում ենք հետաքննիչը մոտենա, հասկանանք թե ինչի համար է մեզ այս գիշերով հրավիրել ոստիկանություն։ Իմ փաստաբանն է Գևորգ Մեգրչյանը։ Մենք ինչ անենք, ահագին ճանապարհ ունենք անցնելու, դուրս կամ անպայման նորից կմտնեմ եթեր, մեր գործը արդար է, միանշանակ մենք հաղթելու ենք։ Ինչքան հասկանում եմ, այս Լարա Ահարոնյանն է իր բանդայով սկսել աշխատել, բայց կապ չունի, այնտեղ տարբեր մեղադրանքներ կան արդեն ինչ որ։ Լավ, դե առայժմ լավ մնացեք, հուսով եմ շուտով կտեսնվենք։